Ես ծնված եմ Բեյրութում, բայց իմ մեծ հայրիկները, մեծ մայրիկները ծնված են Կիլիկիայում, Դերտյոլ, որ հայերենով կարելի ասել չորք մարզբան, և Տարսոնում, այսինքն Կիլիկիայում, Զովեզերիա շրջանում, իսկ չարտերի ժամանակ տեղափոխվել են Սիրիա, Սիրիայից Լիբանան. Այդպես եմ համարում իմ արմատները, երկրորդը, երբ որ Բուրջամուտ տեղավորվել էինք, այդ հայտնի հայկական թաղամասը ժամանակին, դա էլ կոչվում էր Նոր Կիլիկիա թաղամաս. Այդպես որ իմ արմատները մեծ հայրիկները, մեծ մայրիկները են գալիս են, ու երբեք չեմ մոռացել էդի, չեմ էլ մոռանար, ու գերեւի մի օր անպայման կհասնենք ու կիմանանք մեր արմատները ինչ են, ինչ են. Լիբանանում կյանքի պայմանները մի քիչ տարբեր էին, այս քաղտից հետո, ժամանակին հետո, պարզ է, որ այդ սերունդները առիթ չունեցան ուսումը ստանալու և այլն, այնպես որ մի քիչ նման բաներից հեռու էին նստել ընտանիքներով, խոսել և այլն, օրինակ մեծ հայրիկներս, մեծ մայրիկներս ընդհանրապես հայերեն չէին խոսում. Թորնիկները եղան, դրանց շնորհիվ սկսան մի թեթև հայերեն խոսել, բայց իրենց մեկ լավությունը այդ էր, որ մենք էլ թուրքերեն սովորեցինք մեր թշնամու լեզուն։ Բայց հենց Բուրջամուտը ինքը հայկական կյանքով ապրելը, այդ ակումբների մեջ մեծանալ և այլն, նայած ում համար հայրենասիրությունը այդտեղից գալիս էր, հայկական դպրոցներից գալիս էր, արդեն դունը խոսելու առիթ չէր մնում։ Գերևի ընթացքում Լիբանանի պատերազմն էլ նորեն այդ հայերի, նորեն այդ ճնշված ըլլալու վիճակը, նորեն վտանգի դակ ըլլալու վիճակը ավելի մեզ ոգևորեց, մեզ դեպի հայություն դարավ, նորեն երևի ենթակիդակ սապար հիշեցինք ցեղասպանություն և այլն այդ վտանգը այդպես, բայց կարճ ասած միշտ հայ ենք ապրել, միշտ Հայաստանի համար ենք ապրել, միշտ մեր երկիր վերադառնալու համար ենք ապրել։ 81 թվականին Փարիզում թուրքական հյուպատոսարանի գրավումից հետո, 7 տարի դատապարտվելուց հետո, որի 5 տարին արդեն բանտում անցկացրինք ու ազատ արձակվեցինք ու վերադարձանք Լիբանան։ Լիբանանից մի քանի անգամ փորձեցի վիզա ստանալ ու Հայաստան այցելել, բայց մերժվում էի, Սովետ Միություն էր, պարզ է, ուղղակի միտքս այդպես էր, որ կոնե Արևմտյան Հայաստանը տեսել ենք ինչ-որ չափով, բայց որպես երկիր, որպես հող կա, բայց իմ համար պետք է տեսնեի այս Հայաստանը, որտեղ ամբողջությամբ հայն է ապրում, այդ է խնդիրը։ Եվ ուզեցի գալ Հայաստան, հա մերժվում է, եսի քոնե կնանք նայինք մեկ-մեկ այլ, ինչի համար ենք պայքարում, այս ժողովուրդը ինչ է մտածում այդ պայքարի մասին։ Վերջում 90 թվականին արդեն հույսս կտրել էի ու Լիբանանից գնալու էի ինչ-որ մի ուրիշ երկիր, Եվրոպա կամ ուրիշ տեղ, այդ գործերով զբաղվել էի ու մեկ անգամ հրավերք եկավ Հայաստանից, ինչ-որ մարդ աշխատեց ու հրավիրեց ու ընդունվեցի 90 թվականի ապրիլի 13-ին, ես 15 օրով եկա Հայաստան ու հետաքրքիր էր, վիզաս 3 ամսվա էր, այդ 15 օրը մնացի, շարունակեցի, ես ամիս է լանցնի, ես ամիս է լանցնի, այդ 3 ամիսն է լանցավ, գնացի օվիր, նորից վիզան երկարեցի, մինչև հասա մի տեղ, արդեն ծանոթացա իմ դիկնոջես, արդեն որոշել էի, որ ես պետք է մնամ Հայաստանում, ապրեմ Հայաստանում, քանի Արցախյան ազատագրական պայքարը սկսվեր էր,
ու ըստ բնավորությանս չէի կարող հերո մնալ։ Այսին, եթե կնայի, պիտի տանջվեի նորեն։ Այնպես որ որոշեցի մնալ Հայաստան, կամաց-կամաց, ու այդպես դիկնոշը սեր տանոթացանք, ամուսնացանք 91 թվականին, չոկատների հետ լավ մոտիկացա, արդեն հարաբերությունները, չերմությունը, այդ բանը, ինձ ցեկում էր միշտ, չէ իքնում, դարիներով, 15 օրի եկա, տարիով չի գնացի Լիբանան։ Ու ընթացքումս եմ քաղաքացիության հարցը որտեվիկ, ընդամենը մի քանի տարի առաջ ստացել եմ քաղաքացիություն, ես շատ մեծ հույս ունեի, ոչ մի դեղ չեմ ասել եսի, շատ մեծ հույս ունեի, որ մի օր մեր Հայաստանի այդպես ազգային կոչված տարբեր կառավարություններ մի օր կբարեհաճին ինձ շնորել այդ քաղաքացիությունը, դա իմ համար կլիներ մեծ պատիվ, խնդիրը գումարի խնդիրը չէր, խնդիրը հասկանալն էր մարդուն, ինձ համար մեծ պատիվ կլիներ, բայց շատը սպասեցի, չեղավ ու չեղավ ու չեղավ, իսկ վերջինն էլ 18 թվականին, որ իշխանությունները փոխվեցին, ես ասի ընդհանրապես հույս չկա, որ ես պասպորտ կստանամ արդեն, գնացի հանկիշտ դիմեցի, շատ հանկիշտ, շատ լավ ստացա, այնտեղ օվիրում աշխատող լավ ընկեր ունեի, որ հիմա չէր աշխատում, ինձ որոշ չափով օգնեց, այսին քաշքշուկներ չեղան, շատ բանով, շատ հեշտությամբ, շատ նորմալ ստացա պասպորտը, ու մոտ 40-50 մարդ կար այդտեղ հավաքված, պասպորտ պետք է ստանային։ Ես որը ստացա, այդ ընկերոջս ինքը ավելի շատ մանարեց, որ ծուցակը մեծ է, Սիսլյանինը վերերը դրեք, որ շուտ ստանաք հնա գործ ունի։ Ինչ որ է, առիթը չի փախցերի, քանի մարդիկ ենտեղ էին, Սիրիայից, տարբեր երկիններից և այլն, չգիտեմ ապրումներս ինչեր, որ այդ պասպորտը ստացա, այդ հանցնողին ասի, այս կարող մի երկու խոսք ասել, բա դուք գիտեք, ժողովուրդ ջան, գիտեմ ամեն մեկը ինչ նպատակներով եք վերցնում ես պասպորտը, ասված ձեր է դսի, բայց ես պասպորտի արժեքը գիտեք, սա պատիվ է, այդ պատիվը քեզին չի գցեք, մեկը արերը Եվրոպա, պիտ քնա մեկը արերը Ամերիկա, պիտ քնա Եվալն, դա ձեր խնդիրն է, բայց բադի վեսը, այնպես որ մետպես էլ պասպորտարի ու արդեն այստեղից ոչ մի տեղ երթալ չեմ ուզում։ Մեծ ներդրում չէի ասել, զինվորի նման քնում գալիս էի, իմ գործը, իմ բարդականությունը կատարում էի, նույնիսկ իմ անունով չէի քնում։ Իմ համար մեկ Հայաստան է, հիմա խնդիրը Արցախում մարմնի նման, մարմնի այդ կտորը ցավում էր, պիտի սիրտդ ենդեղ լինի, այդ տրամադրություններ, Երևան գալիս էի, այո, Երևանը իր տրամադրությունը ուներ, նեղվում էի իմ բնավորությունն ելնելով որոշ անտարբերությունների նկատմամբ, ենդեղ գնում էի մի քիչ ուրիշ էի զգում, ուրիշ էր, իսկապես ուրիշ էր, այսօր թշպախտապար փակված է այդ բոլորը, բայց ինչ-որ ինձ խոսում են, ուզում են բատմեմ Արցախի հետ կապված իմ մասնակցությունը, ասում եմ, թողեք էլի մասնակցել եմ, ես փախտավոր եմ ասում, որ մասնակցել եմ, այնտեղ խոսելու բան չի կա, քանի այդտեղ ընդհանուր պայքար էր քնում, անհատի պայքար չէր, եկեք մանկորձոտյա մասին ուզում եք խոսել, ինչքան ուզեք խոսեմ, դրանով ես բացահայտվել եմ, հայտնի եմ, այնտեղ խոսեմ, սա ընդհանուրի հետ է, իմ եսը այնտեղ գապ չունի, ահագին լավ սերունդ ունենք, շատ լավ երիտասարդություն ունենք, արդեն երբ որ երիտասարդների խումբերը հավաքվում են ու կապնվում են իմ հետ, հանդիպում են ուզում, ես հասկանում եմ, որ դրանց մեջ ինչ-որ մի բան կա, բայց դեռ ճամփա եմ փնտրում,
իսկ Հայաստանում ճամփապնդրելը մի քիչ դժվար է, քանի հայրենիքում ես, եթե ճիշտ պիտի պայքարես, պիտի այդպես պայքարես, որ երկիրդ եւ պետականությունը չվնասե, դուրսի նման չեր, դուրսը ավելի հեշտ է, երկրումը չես, քո պետությանդ վտանգ չես սպառնում, ու կործըդ անում է շատ ավելի հանգիստ։ Այստեղ մի քիչ ավելի նուրբ է վիճակը, բայց բարեբախտաբար կան, լավ երիտասարդություն կա, ես հույս ես չեմ կտրում ընդհանրապես, իսկապես կա։ Պրոբլեմը դա է, որ շատ բաներ գիտակցաբար արվում է, ի վնաս Հայաստանի, դժբախտաբար։ Այդ 44 օրվա պատերազմը իր ամեն ինչով որոշ կողմեր այդպես աշխատեցան, որ հայի արժանապատվությունը փոքրանա, գորի, դա մեծ պրոբլեմ էր, հիմա վերականգնելու խնդիր կա, նորից բերնում եմ, լավ սերունդ ունենք, որ երբեք չի հաշտվելու ես իրավիճակի հետ։ Հիմա երբ որ Արևմտյան Հայաստանի կառավարություն ենք ասում, բոլորս լավ գիտենք ինչ է վիճակը, բայց պետք է լուրջ մոտենանք այս բոլոր խնդիրներին։ Ես տեխնազու չեմ համարում ինձ, ես վաղուց տեխնազու եմ, վաղուց էլ անցած մարդ եմ, մեկ ես Արևմտյան Հայաստանի քաղաքացի եմ անկախ ամեն ինչից, պասպորտ ունենամ կամ չունենամ, իմ Հայաստանի քաղաքացի ըլլալը անկախ ամեն ինչից և Արևմտյան Հայաստանին վերաբերում և Արցախին է վերաբերում և մեծ հայքին է վերաբերում, ինչի չէ։ Ես մի քիչ ուրիշ ձևի եմ նայում այս հարցերին։ Իմ ինքնությունս իմ հայելալու մեջ է, իմ երկիրը սիրելու մեջ է, իմ բարդականության մեջ է։ Ես ուզում եմ բոլոր քաղաքացիներին նաև ասել, որ քաղաքացին և բարդականություն ունի իր հայրենիքի վերաբերյալ և պետականության հիմնադրման, և պահանջներ ունի անշուշտ, քանի երվինդերը ինքն է։ Ես Վասկեն Սիսնյան, ես ինձ համարում եմ երկրի տերերից մեկը, ինչպես դուք, ինչպես բոլորս, ու ես այդպես եմ ապրում։